ստալայն համով ջուր պատմական աղբյուրից սիրելի արենակիցներ սիրելի հայեր բարև ձեզ այսօր մի շատ կարճ բայց կարևոր հարցով եմ ուզում ձեզ հետ խոսել որի մասին շատ եք հարցնում ինձ անznնական նամակներով շատ են նաև հետաքրքրվում լրագրողները թե թե պետք տարբեր Արցախ զորուծներուն porcelain-ը կարծիքս ներկայացնել, բայց կարծում եմ ճիշտ է որ պիտի ամփոփ միտը այս հարցի մասին խոսենք։ Խոսքը վերաբերում է Ջանաչունների հարցին եւ այդ համատեքստում իհարկե մեզ հայերի ամենաշատը հուզող Արցախի Ջանաչման հարցի մասին։ Հարցը հատկապես սրվել է հաշվի առնելով համաշխարային իրադարձությունները վերջին մի քանի օրերի Ռուսաստանի կողմից Լուգանսկի եւ Դոնեցկի Հանրապետությունների ճանաչումը դարմացրել է մեր քաղաքական դիսկուրսում Արցախի ճանաչման խնդիրը, դարմացրել են հարցեր, թե ինչու ժամանակին չենք ճանաչել են, եւ այլն եւ այլն, ինչ կտա ճանաչումը, ով պետք է ճանաչեր, ինչպես պետք է ճանաչվեր եւ այլն։ Փորձեմ շատ կարճ ձեզ ներկայացնել, խնդրի էությունը, մաքսիմալ խորությամբ եւ մաքսիմալ հնարավորինս մատչելի, որpիսի մեր մասարակության լայն զանգվածների մանան ինչի մասին է խոսքը։ Եվ այսպես ճանաչումների հետ կապված մի բանի սկզբանը ֆիքսենք, որ համաշխարհային քաղաքականության մեջ ճանաչումները այս կամային միավորի, տարածքային, etnik միավորի լինում են բացառապես աշխարհական շահերի համատեքստում са աներբ բաժշմարտություն է որը ինչ կան էլ ցինիկի հնչում բազմից ապածացվել է աշխարհի մեծերի կողմից եւ 50-ական 60-ական թվականներին անցյալ դարва երբ որ այսպես ասած ճանաչումների շքերտեր post-colonial ժամանակ պատվածում եւ հատկապես xsn plus-ումից հետո նոր պետությունների գոյցան հետ կապված առավաշխարային մոդան այդպես է ճանաչում են այն ինչ պետք է ճանաչել սերնելով սեփական շահերից իրականում փնտրել բացառձակ ճշմարտությունները այստեղ միամտություն է բայց մարտահարավեր է ներկայացնել խնդրի իր ազգային խնդիրը դա ինքն է որ այն համադրելի լինի աշխարհի դերույթների հետ շահերի հետ մտեցումների հետ եւ այլն մյուս հարցը այն է թե ինչու Հայաստանը մինչև այսօր չի ճանաչել եւ ինչպես պետք է ճանաչեր եւ երբ պետք է ճանաչեր Արցախի անկախությունը։ Եկեք եկ, հերթով գնանք։ Արցախյան Զինադաթարից հետո 94 թվականի Զինադաթարից հետո ստեղծված իրավիճակում, երբ կար միջազգային բանակցային ֆորմատ, Մինսկի խումբ, 96-97 թվականների նաեւ համանախագահների ինստիտուտը ներմուծվեց, Ճանաչման հետ կապված խնդիրը կդիտարկվեր որպես բանակցությունների վիժեջման եւ հետեւաբար նոր պատերազմի առիթ պատրվակ Հինգ Ադրբեջանի համար։ Պետք էր այդ ժամանակ մեզ նոր պատերազմը վստահաբար ոչ 94 թվականից հետո Հայաստանը իր բոլոր նախկին ղեկավարների օրոք հայտարարել է որ պատրաստ է կոմպրոմիսային լուծումների փողզիճման լուծումներ եւ նոր պատերազմ ինքը մենք հայերից չենք հրաարելու օգտագործելու ենք չէ ինք հրա արել հիշեցնեմ որ առաջին արցախյան պատերազմի հրա արողը նույնպես ադրբեջաններ այսինքն եթե เลվոն թեր պետրոսյանի ռոբերտ քոչարյանի կամ սերս Սարգսյանի ժամանակ հայաստանը միակողմանի ճանաչել արցախի հանրապետությունը ապա դա նշանակելու էր դիվանագիտական բոլոր հնարավորությունների չեղարկում դա նշանակելու էր նոր պատերազմ որի մեğավորը կլիներ հայաստանը կլինեին հայերը Եվ այստեղ հուսալ որ միջազգային հարությունը մեզ կարող էր աջակցել, օգնել, սատարել թե պատերազմի ժամանակ թե Արցախի ճանաչման հարցում բարձրապես միամտություն, եթե չասեմ դա գիտություն։ Այսինքն սա fix ենք, Արցախի ճանաչումը բերելու էր նոր պատերազմի։ Սա պատճառը հետևանկային այսpիսի հստակ ակսիոմատիկ կապ կար։ Եվ այդ պատերազմը մեզ պետք չէր, որովհետև այ մենք չենք կարող մեղավոր լինել, այսպես ասած, պատերազմի հար առման մեջ եւ հետո հոսալ, որ աշխարը մեզ օգնելու է, մեզ սատարելու է, ճանաչելու է մեր հետևից եւ այլն։ Ա բանա միջազգային պրակտիկան ցույց է տալիս շատ հետաքրքիր օրինաչափություն։ Համաշխարհային պետությունները, տերությունները ճանաչում են այս կամային տարածքը, որպես անկախ պետություն, ռազմական գործողությունների առիթով կամ դրանց նախաշեմին, tesek, ռուսաստանի նման ներտերություն, մեծ ուժեղ պետություն, աշխարի, այսպես ասած, հضورներից մեկ է, անկամ ռուսաստանը, ոչ միայն 2008 թվականի ռուս-վրացական պատերազմը չեր ճանաչում աբխազիայի եւ հարավային օսիայի անկախությունը, թե պետ այդ հնարավորությունը 92 թվականից անցալդարի ուներ։ Այսինքն Ռուսաստանը որ կյանքին գտնելով ղերտերություն շատ լավ հասկանում էր որ չի կարելի հենց այնպես վերցնել ու ճանաչել եւ ճանաչման առիith հանդիսացավ ռուս վրացական պատերազմը։ Նույն պատմությունը կրկնվեց Լուգանսկի եւ Դոնեցկի դեպքում Ռուսաստանը լինելով ղերպետություն նույնպես չեր ճանաչում այդ երկու ինքնահարչակ հանրապետությունների Ա անկախությունը միջև ռուս-ուկրաինական իսկ ավելի ճիշտ ռուս-արևմտյան լարվածությունները չհասան ռազմական բախումների սադրանքների եւ հետագա սրման փուլին։ Կան անգամ այս դեպքում ռուսաստանը դա չէր ճանաչում, միջև պատերազմի վտանգը չեկավ։ Այս զուգահեռները շատ կարևոր են, որովհետեւ մենք հասկանանք Քե, ոչ մեն, թե ոչ մենք ենք ինչու ժամանակին չենք ճանաչում Արցախի հանրապետությունը երեք նախորդ ռեկավարների օրոք այլ նաև այն պատճառով թե հասկանանք երբ պետք է ճանաչվեր Արցախի հանրապետությունը եւ ինչու չի ճանաչվել այն վերջին մեր իրադարցունների համատեքստում օգում են ձեզ հիշեցնալ որ patriotizmi առիթով Արցախի ճանաչման մասին որ եթե ադրբեջանը սկսի պատերազմ ապա հայաստանը ճանաչելու է Արցախի հանրապետությունը առաջին անգամ միջազգային հարթակներում խոսել է Սերսաքսյանը 2010 թվականին դեկտեմբերի 2-ին Աստանայում Ղազախստանի հայրաքաղաքում տեղեր ունեցել ՀՀԿ Եվրոպայ համատաղական եւ եվ համագործակցական կազմակերպության Գագատնա ժողովը, այսինքն 57 անդամ երկրների ղեկավարները թոփ է, ասած, ՀՀԿ-ի նստած էր այդտեղ եւ դեկտեմբերի 2-ին նախագահ Սաքսյանը իր ելույթում ասաց, որ ռազմական ագրեսիայի ը գույության ողարագայում ադրբեջանի կողմից հայաստանին այլ բան չի մնալու քան ճանաչել արցախի անկախությունը նույն մեսիջը նույն ուղարცა Սարսակյանը կրկնեց նաև Դ, 2010 թվականի դեկտեմբերի 10-ին հապկի գագաթնաժողովներ եւ այդտեղ նույնպես շատ բաց տեքստով ասաց որ եթե ադրբեջանը սկսի պատերազմ մենք ճանաչելու ենք արցախի անկախությունը չեք ուզում պատերազմ աշխար այդ դեպքում գնացեք ադրբեջանի դիամերը քաշեք, որովհետև հակառակ բaragay-ում մեզ չմեղադրենք։ Մենք ձեզ նախապես զուշացնում ենք, կամ ադրբեջանի դիամերը քաշեք, կամ եթե սկսվի patriotism, մենք ճանաչելու ենք Արցախի հանրապետությունը։ Ապրիլյան patriotism-ի ժամանակ, 2016 թվականի ապրիլի 4-ին Սերգ Սարկիսյանի նստավայրում նա հարավիրեց ՀԿ-ի անդամ պետությունների բոլոր դեսպաներին եւ ուղիղ եթերով ուղի խոսկող, այսպես ասեմ, ասաց բռացի եթեյալը, որ եթե այս մի քանի օրը patriotism-ը չկանգնի, ապա մենք ճանաչելու են Արցախի հանրապետությունը։ Դա պատերազմի երրորդ 턴ն էր եւ երրորդ օրը հնչած այս շատ ուժեղ դիվանագիտական ուղերձը կարծես թե տեղ հասավ, գումարվեց մեր բանակի ը շատ հաջող հակագրողներին որոնց նորիվ վերաազատագրվեց շատ մեծ տարածք ապրելյան պատերազմի ժամանակ եւ հաջորդ օր նիսկ ապրելյան պատերազմը կանգնեց չորրորդ օրը կանգնեց այսինքն երրորդ օրը սերժոս զգուշացրել էր որ եթե պատերազմը շարունակվի ես ճանաչելու եմ արցախի անկախությունը հաջորդ օրը պատերազմը կանգնեց իհարկե դիվանագիտական ջանքերին միացել են նաեւ մեր բանակի Արցախի պաշտպանության բանակի շատ հաջող հակագրոների արդյունքները։ Եվ այսպես <coughs> <coughs> այսինքն եթե շուտ ես ճանաչում լինում ապատերազմ, բայց եթե լինում ապատերազմ դու պետք է ճանաչես, որովհետև աշխարհի կանոնն է այդպես անգամ դերտերություններն են այդպես վարվում։ Հիմա վերադառնանք մեր 44 օրյա ապատերազմի խնդիրներին։ Բացի ռազմական սխալներից, բացի պաշտպանության, կազմակերպումից, բանակի, կազմալոծումից, չէ՞ որ անկամ ամենապատրաստ բանակը շատ կար ժամանակ հատվածում հնարավոր է դեմոռալիզացնել, ապա բարոյականացնել, վարկաբեկել եւ այն ընդնում է ռազմական խնդիրները, մի կողմ զինվորական խնդիրները խոսում եմ դիվանագիտության մասին։ Չեմ ուզում հիմա նորից հիշեցնել, որ պատրիոտիզմը դարձավ հնարավոր այն պատճառով, որ Հայաստանը ներկայացնող իշխանությունները ապիկարձեւի մսխեցին հանցավորության աստիճանի տեղիտությամբ մսխեցին դիվանագիտական ամբողջ ժառանգությունը որ մենք թողել ենք այն ամբողջ ժառանգությունը որը տանում էր արցախի առնվազն դե ֆակտո ադրբեջանից դուրս լինելու իսկ լավագույն դեպքում նաև հանրաքվեի միջոցով դե յուրը դուրս լինելուց եւ որի սատարումը մենք ունեն են բոլոր երկտերությունների կողմից ռուսաստան, ամն, ֆրանսիա դնում եմ միկո դայլեմ դնում եմ միկո Արցախի անկախությունը պետք է ճանաչել 44 օրյա պատերազմի ընթացքում։ Սա սա փաստ է, որը որ հիմնավորումների կարիք ունի կազմակատողների համար, եւ դա հիմա կանեմ ձեզ համար։ Ուրեմն 44 օրվա ընթացքում Հայաստանը ունեցել է առնվազն երկու շանս ճանաչելու Արցախի հանրապետությունը։ Ես ձեզ ուզում եմ հիշեցնել, որ երբ որ Չափտ Amérique 27-ին մեկնարկեց պատերազմը, շատ երկար ժամանակ միջնորդական ջանքերը կրակը դադարեցնելու կամ տեղի չեն ունելու իրականում, կամ արդյունք չեն տալիս։ Առաջին միջնորդական ջանքը Ռուսաստանի ներ, որ արցունավետ էր, որպես փաստ, որպես Երևույթ՝ հոկտեմբերի 10-ին, երբ որ կրակը դադարեցվեց, բայց ադրբեջանը խախտել զինադատարը։ Որոշ գործընկերներ ասում են, որ Նիկոլա խախտել, բայց դա ողնում եմ, այսպես ասած, պատմությունը թողապածուցի ով է խախտել, այս դեպքում դա կարևոր չէ։ Հիմա, ըհ, եթե որ ռուսաստանի մի ռազմավարական դաշնակցի միջնորդությամբ հրադադարը խախտվեց, Հայաստանը ստացավ հրաշալի առիթ ճանաչելու Արցախի հանրապետությունը, ասում եմ հիշեցնել, դա հոկտեմբերի 11-ն էր, այսինքն մեկ օր անց եւ Արավոտ, կանոք ինչ պետք է անել Նիկոլա, պետք է զանգել Վլադիմիր Պուտինին, ասել, որ հարգելիս, ես քո Ջանֆերի համար շնորհակալ եմ, տեսար որ մենք պահեցինք Ադրբեջանը չէ, ինձ ուրիշ ճարճի մնում, ես պիտի ճանաչեմ Արցախի անկախությունը։ Իդե այս քայլիկ ճիշտ լինելու մասին խոսում է հենց Վլադիմիր Պուտինը իր հետ պատելيازմյան Արդյուն հենց հարցազրույցներից մեկում որտեղի զարմանքն է հայտնում որ հայաստանը չճանաչեց Արցախի հանրապետությունը անկան պատերազմի ժամանակ հա եւ սա ակնհայտ կային կլ կլիներ եթե Նիկոլ Ռիսկ ունենար կամ ազգային շահի գիտակցում ունենար կամ իրականում մի քիչ հայ լիներ այդ ժամանակ ճանաչելու Արցախի հանրապետությունը դա հոկտեմբերի 10-ն էր լավ հողերը գրքին չճանաչեց հոկտեմբերի 10-ին եկավ հոկտեմբերի 17-ը Երբ որ Հայաստանի միューズ բարեկամ երկիրը Ֆրանսիայի արաբրասիական հարաբերությունը իր ռեկավարի շուրթերով, Մակրոնի շուրթերով նորից առաջարկեց հրադադար։ Կրակի դադարեցման համաձայնեց Հայաստանը, խախտեց Ադրբեջանը։ Սա էլ երկրորդ առիթներ, այս անգամ թե Ռուսաստանի, թե եվրոպական ղերտերության ջանքերը եվ, հարգելով, ունենալով այնուամենայնիվ շատ ուժեղ հիմքեր ճանաչելու Արցախի հանրապետությունը պետք է զանգել բացի Վլադինով Վլադինիջին, այո։ Մակրոնին ասել մոնամի ես հարգեցի քո կո, զինադաթարի կոչը, շնորհակալ եմ շատ, մերսի բոկու, բայց ես պետք է պատարիազմը շառունակվում եմ, ես այլ ընդրանք չունեմ, ես պետք է ճանաչեմ Արցախի հանրապետությունը։ Ա եւ սա երկրորդ շանսն է, որ բաց թողեց նի, Նիկոլ Փաշինյանը եւ աս այն կարևոր քաղաքական դավաճանության մեгаդրանքն է որը ես սողում եմ իրեն երկրորդ մեгаդրանքային է քաղաքական դավաճանություն թե ինչու ադրբեջանական նավթագազային տրոբաները, խողովակները, որոնք անցնում էին մեր սինուժի հասանելիության տիրույթում, որ շատ հեշտ կարել էր խփել, չխոչվեցին, ինչու մենք այդ այսքայլի չգնացինք, ինչու մենք չսպառնացինք դա անել որ որպեսի գոն է արևմուտքը ադրբեջանին ավելի շատ կզծցնի կամ կզծցնի ի վերջո պես որ նա դաթարի պատերազմը այլ հակառակը տվեցինք երաշխիքներ որ չենք կարակելու ձեր գազան ավտային խողովակների վրա դա մեկ այլ զրուցի պատմությունը թե ինչու մենք չխփեցինք իսկ անդերով հենց նա նաֆտագազային ադրբեջանական խողովակաշարերին մի որ դրա մասինal կխոս այն Իմա նորից կրկնեմ, որ Արցախի անկախությունը մի չէ պատերազմներ առանց պատերազմի Հայաստանը Միակոմբանի ճանաչել չէ կարող, որովհետև դա պատերազմի հիմք կհանդիսանար, որտեղ ոչ ճանաչման հարցը կարող ենք դուսյունի լուծել, ոչ էլ պատերազմում կունենանք միջազգային հารության աջակցությունը։ 44-օրյա պատերազմի ընթացքում Նիկոլ Փաշինյանը պարտավոր էր դա անել, ուններ երկու հրաշալի առիթ դա անելու։ Եվ հարց են տալիս երբեմն ինչ կտար այդ ժամանակ Արցախի հանրապետության ճանաչումը։ Շատ པարզ է բան։ Հայաստանը կճանաչեր Արցախի հանրապետությունը դրանով Արցախյան հարցը կհամարվեր լուծված, որից հետո այլ ընդրանք հետ դարձք այլ Հայաստանը չեր կարողանալ եւ կստացվեր նոր աշխարհակ քաղաքական իրողություն հարավային Կովկասում նոր իրավիճակ նոր պատասխանատվություն, ելինչ պետք է կործանենք այդ պատերազմի ընթացքում սախ կործրեցինք։ Եվ գոնը, որբիսի մեր 5000 լույս տղաների կյանքերը, մեր կորսված հայերենիքի 75% զուր չկորցրային, չկոր չկոր մենք այդ ամենը չկործանենք, որ այսպես ասած հանուն ոչնչի այդ ամենը չլիներ, պետք է ճանաչել Արցախի հարավեցությունը գոնը հասկանալով, որ լավ 44 օրվա ընթացքում պարտավեցինք, կորուսներ տվեցինք, բայց ունենք այսպիսի նոր քաղաքական իրավիճակ եւ Արցախի հարցը գոնե Հայաստանի համար համարում ենք փակված։ Նারেցեք։ Հիմա вороժ մարտիկ ասում են, թե միշտ այդպես անցալի էքսկուրսներ են անում, եկեք ապագայից խոսենք, իհարկե ճիշտ է ասում, բայց հիմա ապագայից էլ կխոսենք, բայց մի կարևոր դիտարկում։ Եթե Անցիալը չես կարողանում գնահատել սեփական սխալներն ու բացթողումները, ձեռբերումներն ու շանսերը, ապա ապագայի մասին խոսել հնարավոր չէ, որովհետև ցանկի փորձը, ազգերի ցանկի փորձը, պետականության ցանկի փորձը պահանջում է, որ դու ապագայի դኻերը կարոցես քո կո պատմության կողանցալի քո կո դասերի վրա, ապագայի հույսը գալիս է անցյալից, սա ոչ թե ֆիլիսոփայական, ոչ թե նյայ դրամաբանական, սա աշխարհայացքային եւ ճշմարտացի ըմբндуմ է, մեր ապագայի հույսերը, քայլերը կարող են արցունավետ լինել միայն այն դեպքում, եթե մենք ճիշտ գնահատենք անցյալը եւ ոչ այդքան հեռavor եւ մի քիչ ավելի հեռavor։ Հիմա գալիս ենք այս ապագայի այսպես ասած հարցին։ Այսօրվա իրավիճակում մենք Հայաստանը իշխանությունին դնում են Միքոմ, նրանց այդ ոչ մի հույս չկա պեկ։ Նրանք ամբողջությամբ, ինչպես նաեւ դուք երեւի համոզվել եք, թե երկրի ներսում թե երկրից դուրս տանում են ադրբեջանական կարոշչական թեզը, որ Արցախը չի կարող լինել ադրբեջանից դուրս, նրանք չեն ընդնում, ես ասա 100%-ով senz ասում, Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի վրա Մինսկի խմբի առանձնախագաների հետ խոսել խոսելիս, Մինսկի խմբի առանձնախագաները ուզում են ձեզ հիշեցնել, վերջին անգամ Արցախի ինքնորոշման իրավունքի մասին Արցախի ժողովրդի խոսել են անցյալ տարի ապրիլին, այսինքն ընդգրեծ է 1 տարի առաջ։ Եմտա Հայաստանի Մեղկովը, որտեղ առաջ նրանք խոսում էին անգամ 44 օրյայից հետո խոսում էին ու վдруг սկսեցին չխոսել։ Խի երկու բան, ժողովուրդ, մեկը կներեք իրարները սովտանք, մեկը նայեր որ Նիկոլը վերընտրվեց վարչապետ, այսինքն միջազգային հարությունը ու վերընտրվեց ճակերտների մեջ դնենք դա առանձին թեմա է, չճողավորվենք հիմա։ Ա միջազգային հարությունը տեսա որ հայ ազգը լավել մարսում է իր դեմքին եղած այսպես ասած այս չարիկը ու դեմքին եղած ապտակը կներեք բարիս համար եւ Նիկոլ Փաշինյանը ապարտության ոչ միայն սիմվոլ այլ պատճառ լինելով հանդերց շատ հարմար թեկնածու է որ այլևս չի բացخاذ այնու մարծախի քննի կառխավորման հայանը པ་ստարբերակների մասին Մենք այսօր դες այդ միասին երկու քայլ ունենք։ Առաջինը պետք է հանել Նիկոլին, parzapas հեռացնել Նիկոլին։ Նա չի կարող ներկայացնել։ Ո՞չ մեն Արցախի շանա, Հայաստանի շա չի կարող ներկայացնել։ Պետք է հանել իրեն եւ հետո ունենալով նոր պրոֆեսիոնալ, պատրիոտիկ, հայերենասիրական, հմուտ փորձ ունեցող նոր իշխանություններ ես նկարագրի տակ որևէ մարդ կամ ուժնի քնտրեք, ես որևէ մեկին չեմ ակնարկում, պարզապես բնութագրերն եմ տալիս թե ինչպեսին պետք է լինի։ Հարգելի իշխանությունը, որը պիսի մենք հույս ունենան, իսկ մեր հուսյալ հեթավանն է Արցախի հարցի բանակցային իրական ռեստարտ, իրական ռեստարտ, դրա համար կան եւ հնարավորություններ, այդ թվում աշխարհ քաղաքական եւ որոշակի մարտահրավերներ, պետք է ինչպես միշտ մենք կարել ենք ժամանակին չզօհացնել մարտահրավերները եւ օկտոբեր հնարավորություններից։ Այնքան այսօր եկեք ազնիվ խոսենք, խոսել արցախի ճանաչման մասին, այս վիճակում, այս փուլում Հայաստանի կողմից իրատեսական չէ, այն էլ այս Նիկոլի կողմից ղեկավարող Հայաստանի դեպքում, դەرևս Նիկոլի կողմից։ Իսկ աշխարհին դա պետք է, այս պարագայում, այս պահին որովևէ գերտերության աշխարհակ քաղաքական շար չի թելադրում, որ Արցախի հանրապետությունը նրանք պետք է ճանաչեն։ Այսքանն էի ուզում Ձեզ ամփոփ ներկայացնել։ Ճանաչման հետ կապված, Արցախի ճանաչման հետ կապված խնդիրներից անցալում ներկայում և ապագայում։ Շնորհակալ եմ հնարավորինս լավ օրը մաղթում ձեզ։ Կտեսնվենք։